Ինձ թվում է, որ մեր ազգային գոյության հիմնական ահոյանը ռուսական կրթությունով վարակված ու ռուսական մտածողությամբ այլակերպած հատկապես էկրաններից չհեռացող հայն է։ Սրանց մրթին մի քանի տասնամյակ թոքում է ռուսական իշխանությունը ու սրանց չունեցած արժանապատվությունը տրորում իսկական ռուս մուժիկը, սակայն սույն մուտանտը երջանիկ ժպիտով լողանում է ռուսական Ղարաբաղնիսում։ Ու էշի համարությամբ չի հեռանում ոչ ռուս շովինիստ դպրոցից, ոչ ռուսական ոդկայից։ Սրա համար իր ազգային ողբերգությունը անձնական երջանկության ոսկե եղջույր է, իսկական կորուսյալ սերունդ։ Լևոն Շիրինյան։ Սկսվեց իշխանության մեջ ներդրված բոլոր դավաճան թափթփուկների հրաժարականների հրավառությունը։ Սրանք ունեին մեկ առաջադրանք՝ ցանկացած հարցում խոչընդոտել երկրի բնականոն զարգացմանը, առաջացնեն հանդվիտյան դժգոհությունը, ապահովել նախկինների վերադարձը։ Դե, իսկ այդ ամենի հետ միասին չէր հանգարի նաև կաշառակերությունն ու թալոնը։ Պարունակ մնացած բոլոր ներդրվածներ, նախարարներ, տեղակալներ, վարչությունների պետեր, մարզպետներ ու տեղակալներ, նաև ընտրված համայնքապետեր, քաղաքապետեր ու բարձրաստիճան չինովնիկներ։ Խոսքը վերաբերվում է բոլորիդ, շատ կար ժամկետներում սեփական դիմումի համաձայն ևս է կլինում, հակառակ դեպքում հերթով կներկայանաք հանրության ահավոր դաժանդատին։ Չկան չգախնազերծված տակախներ, հայտնի են բոլորիդ անունները։ Օդը պետք է մաքրվի ու կմաքրվի, թող ոչ ոք չկասկածի։ Տիգրան Սիմոնյան։ Այն, որ Բաքրատից ժողովրդը զզվում է, դա աներկբա է, սակայն նրանցից դժգոհ է ոչ միայն հասարակությունը, այլև նրա սեփականատերերը։ Մեզ հասած հավաստի լուրերի համաձայն, այս օրերի Բաքրատի փողոցային հայտարարությունից հետո նրան հասկացրել են, որ արդեն յուղ է վառում։ Այս լուրերի Բաքրատին ռովասերժականները ասել են, որ նա քամուն է տալիս շարժման համար հատկացված ֆինանսական միջոցները, իսկ արդյունքը ամեն անգամ էլ ավելի վատն է լինում։ Ավելին, Բաքրատին խիստ զգուշացրել են, որ այսպես շարունակվելու դեպքում նա պատասխան է տալու շարժման տապալման համար։ Փաստորեն Բաքրատի տերերը հասկացել են, որ նա խաբում ու ուտում են նրանց փողերը։ Արա, բայց ով կմտածել, որ Բաքրատի նմանը կկարողանա մատների վրա վրացնել Ռոբիկին ու Սերժիկին ու դրանց հաշվին հարստանա։ Սիրելի հայրենակիցներ, ահա ընդդիմություն կոչվող հրուսակը խմբի դեմքը, սրանք իրար են գցում ու խապում, իսկ պատկերացնում եք, թե ինչ կանեին, եթե իրականացնեին իշխանազավթում։ Հետգրություն։ Ճիշտ են էլի ասում, որ փորձված թանը անփորձ մածուն հետ պետք չի փոխեն։ Արդեն համոզմունք է ձևավորվում, որ Բաքրատ Գալստանյանը սեփական հասցեին հնչող հայհոյանքի սիրահար է։ Ախ, ոնց կարող է մարդ այսքան հայհոյվել և չխրատվել։ Երևի Բաքրատը մանկուց շատ են լսել է իր հասցեին հայհոյանք և դա իր մոտ առաջացրել է բարդություններ արդեն հասուն տարիքում։ Անհասկանալի է, թե ինչ են անում Բաքրատենք ընդհանրապես։ Հա, պատրաստեցիք մի հատ տիկնիկ, հետո ինչ է դա ձեզ տալու, իհարկե ոչինչ, բայց դա ձեզ օգնում է խաբել ձեր փոքրաթիվ կողմնակիցներին ու ներկայանալ իբր դեմք եք։ Բաքրատ, դու ու քո պապաները Ռոբիկն ու Սերժիկը, ինչ էլ անեք, միևնույն է, չեք հաջողվելու։ Իսկ ազգի երազանքն է տեսնել ձեզ քաղաքական աղբանոցում։ Հավատացնում եմ, շատ շուտով իրականանալու է, ուղղակի մի քիչ սպասել է պետք։ Հետգրություն։ Ժողովուրդ ջան, Բաքրատին ու իր կողմնակիցներին տեսնելիս հեռու մնացեք նրանցից, վարակակիր են, իսկ եթե այնուամենայնիվ չեք կարող հեռու մնալ, մի լավ թքեք նրանց երեսին ու ասեք, որ նրանք հայրենադավ տակավներ են։ Երբ խոսքը վերաբերվում է պատերազմին, պարտությանը բոլոր արցախցիները հերոս են։ Ուղղակի Հայաստանը չի կատարել Արցախի անվտանգության երաշխավորի պարտավորությունները։ Տեղի ունեցել բռնատեղահանություն, պատասխանատուն Հայաստան է, որ ռազմական օգնություն չի ցուցաբերել։ Պաշտպանության բանակին էլ հրամայել է չդիմադրել։ Իսկ երբ գալիս է պատասխանատվության պահը, փաստաբանական համքարությունը ահահակում է։ Ինչ գործ ունի Հայաստանի դատարանը Արցախի կառավարության սեփականության, Արցախի հանրապետության քաղաքացու հետ, որ նրա դեմ քրեական վարույթ է հարուցում։ Իսկ ինչ գործ ունի Հայաստանը նույն անձանց Արցախում թողած անձնական գույքի հետ, որ ոմանք պահանջում են, որ պաշտոնական Երևանը Բաքվի դեմ միջազգային դատական հայցարություն։
գույք ես կործրեն, գնա մի եդում սեփականության իրավունքը պաշտպանիր։ Եթե որևէ մեկին թվում է, թե խոսելով Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ ռազմական նախապատրաստությունների մասին կարող է միջազգային աջակցություն ապահովել, ապա նա մեղմ ասած գերագնահատում է ինչ-որ երկրի կամ մակի մարդասիրությունը։ Չակերտավոր։ Այդպես էլ նաև այն ժամանակ, երբ Ստեփանակերտում, ով չէր ցուլանում, խոսում էր էթնիկ զտումներ իրականացնելու Ադրբեջանի մտադրության մասին։ Սպառնալիքից բարձրաձայն չեն խոսում, անդուն գործում են, որպեսզի կամ չեզոքացնեն, կամ հարգ եղած պահին դիմագրավեն և պատասխանեն շատ ցավոտ հարվածներով։ Այլ տարբերակ չկա։ Վահրամ Աթանեսյան։ Դատարանի կայացման վերջին փորձը։ Մարտի 1-ի ամբողջական բացահայտման արդյունքում միգուցե և իրատեսական դառնա Ռոբերտ Քոչարյանի սահմանադրական կարգի տապալման վճիրը, որը Հայաստանի հետագա զարգացման գործում կարծում եմ կունենա էլ ավելի արդյունավետություն, քան անգամ 1999 հոկտեմբերի 27-ի բացահայտումը, քանի որ այն փաստացի միակ իրավական ճանապարհն է, որով որ հնարավոր կդառնա վերադարձնել Հայաստանի Հանրապետության ստրատեգիական նշանակության որոշ հսկա ձեռնարկություններին, որոնք ցավոք նախկինում կոպեկներով հանձնուեցին Ռուսաստանին։ Եվ ընդհանրապես, յուրաքանչյուր կայացած երկրի գլխավոր առաջնահերթություններից է երկրի տնտեսական անկախությունը, քանի որ յուրաքանչյուր պետության տնտեսական անկախություն ինքնին հանդիսանում է այդ երկրի անվտանգության կարևորագույն մաս, որտեղ ներառված ռեսուրսները, էներգետիկ ենթակառուցվածքները, առկա երկաթուղու հաղորդակցությունները և բնական պաշարի խելամիտ օգտագործումը այդ երկրի արագ զարգացման իրատեսական ճանապարհն են։ Հայաստանի Հանրապետության տնտեսական անկախությունը 2000 թվականից հետո փուլ առ փուլ հանձնվել է Ռուսաստանի Դաշնությանը, որը որ պատճառ է հանդեսացել մեր տնտեսության հետագա կախվածության խորացման գործում, իսկ ճարտարապետները նախկին իշխանությունների կողմից կնիկված այն ստվերային պայմանագրերն էին, որոնցով օտարվեց Հայաստանի Հանրապետության սեփականություն հանդեսացող գույքը, որը գույք պարտքի դիմաց անվանտակ ներկայացվեց որպես դարի գործարք։ Ինչ վերաբերվում է այս գործով Հայաստանի Հանրապետության դատական իշխանության նախկինում կայացրած վճիռին, որտեղ դատավոր Աննա Դանիբեկյանի թեթև ձեռքով դատավարության հանգուցալուծումը մտել էր փակուղի, իսկ մյուս կողմից թերացել էին դատական իշխանության աշխատանքի մեջ, կարծես հոցել էին դարձել Հայաստանի արդարադատության ողջ ինդուստրիան, այժմ կարծես նոր հնարավորություն է տրված ՀՀ արդարադատությանը նորից վերանայելու իրենց շահերից բխող այս դատավարությանը և գնահատականների ու վերջնական վճռի մեջ առաջնորդվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ սահմանված արդարացի որոշումներով, որով միգուցե հնարավորություն լինի վերականգնել 2008-ի սահմանադրական կարգը։ Իսկ եթե այս անգամ են մեր դատական իշխանությունները փորձեն անվտանգությանը վերաբերող հարցերի վճռին վերաբերվել նման մեթոդներով, հնազանդվելով գայթակղությանը, ապա վստահ եմ, որ դրանով վերջնականապես հողին կհանձնեն թե Հայաստանի Հանրապետության արդարադատությանը, թե Հայաստանի Հանրապետության իշխանությանը և թե հասարակության վստահությունը։ Հատուցման ժամն է։ Գնել Հասրետյան։